Քեզնից առավել չի քշնչող ոչինչ այնքան կենդանի, որքան քեզնում է Աստված բարի։ Մայրիմ, միայն քեզնում է, որ Տիրոջ լույսը անմար է ու մշտնջենական։ Բազումներից հոգիս ծառա, Հիսուսի նվիրյալ, քեզ ընտրեց որպես թագուհի արքայական, մինչ լույս աշխարհ կգամ։ Քանզի դու էիր ճանաչում փառքը հավիտենական, եւ միայն դու էիր կարող դաստիարակել եւ լիցքավորել անոթը զբանական, դաժանքներով բազմաբողի երկրիս վրա։ Ոտքերիդ խոնարհվելն է քիչ անգամ, պարտքս մարելու եւ սերը զոնելու համար։ Ներիր չարություններս բազում, զավակ եմ եղել, մոլորյալ ըմբոստ, իրականի մոռացությամբ։ Գթա մեծամեծ քո ողորմածությամբ, աղոթքներ բարձրացրու արտիրամայր, խնդրելով փրկություն մեռածիս համար։ Բարեխոսեր երկնքում անամոթիս համար, ուր տունդ է իրական, որտեղից աչք չդարձրիր դռանն անգամ, երբ քարկոծվում էիր ամեն կողմից։ Փայլուն աչքերով ու ժպիտով խոնար, մեջք դարձրիր միանվագ վախվորած ամբոխին, անիրավ ու շեղված դասին մարդկային, ինչպես Աստված արեց, երբ մարմնով էր շոշափելի։ Չընկար բարձունքից, թեև անհաշվելի մեկնած ձեռքերի, որոնց սկիզբը մութ ու ցուրտ հորն էր անհատակ։ Չեղար դատավոր խստակամ, այլ խոնար ներող, չդարձար հուդա, հավատարիմ մնացիր տանդ հաստատուն պատերին, ուր սեր է դաջված սևով սպիտակին։ Սիրված ու գոված չվրիպած ես Տիրոջ աչքից, պայծառ ճրակ նեղ ճամփիս, լուսատու աստղ խավար աչքերիս, խնդության առիթ, երջանկության աղբյուր, մտքի խաղաղարան, սրտի գիտակ, հանգստյան օրան, մաշված, անարգված, քարկոծված, չընդունված կերպարիս, անփոխարինելի դարման ցավատանջ վարքյանիս, լուր հեկեկում ես նույնիսկ երբ ծարավ ես քնքշությանը զավակիդ, քանզի քեզնում վեր են որդիքդ, երջանկությունիցդ արժանի։ Հոխորտացող գազազած շանս ոսկորի կարոտ, կրկախառնվեցիր ու բաց չթողիր կապս, որ չկործանվեմ ձեռքիցդ հեռու։ Պահիր ու կերակրիր, երբ վախճանից դուռն էին թակում դևերը արյան կանչով, փրկության ալիք տառապյալ ջանդակիս, ցամքած ափի ջեռից։ Էությամբ տան կշիռ, քաղցրացրիր դառնություն ալեկոտ սրտիս, որ անցյալի ճեղքված դարպասից հորդացող ցավերն անտանելի կռացրել էին չոր հատակին, ծածկելով գոյությունս նման հացի փշրանքի։ Սրածայր ատամներով հոգիս թիրախած թշնամիներից անթիվ փրկությունն ես իմ եւ ապաստարան ապահով քանդված սրտիս։ Անգոներից պարտված պատժապարտ եմ մի, սիրված մշտապես հոգովդ սրբագիր։ Վերածնունդ պարգևող հուր լավատեսությամբդ շունչ տվիր դարձյալ տապալվածիս։ Տիրոջ կամային որակներով օծված փառաբանում եմ լույսդ նման գիշերային ընկնող աստղի։ Ես անարժան ապերախտս, ինչ բառեր գտնեմ գովելու երկնային գույներդ, որ մշուշոտ են աչքերիս, քանզի ցածր եմ ու վշտակիր, ապիկ առս ընկած ոտքերիդ։ Բառերը բոլոր քիչ են ու նոսր նկարագրելու գեղեցկությունդ այնքան, քնքշությունը երեսիդ եւ խաչը սուրբ ձեռքերիդ, քաղցրությունդ կանացի, որ չեմ հանդիպի երբեք աշխարհի ոչ մի ծայրին, վարսիրիդ փափկությունը ու նրբությունը անուշ հուրումնալի, պատկերը անկրկնելի, արարչություն աստվածային։ Բարձրացրիր ընկածը, նկատեցիր չնչինն ամենից, հպարտացար չոչովս, ձայն տվիր, երբ մահվան հետ դաշին կկնքեի, հավատացիր, երբ անհույս էի, հուսադրեցիր, երբ խոշտանգված էի, վստահեցիր, երբ չորացած ու անշունչ գամված էի մահճին, շոյեցիր գլուխս տալով ուժ, իմաստավորելու գոյությունս նորեն, եղար ջուրս, երբ խեղդվում էի ծով անապատում, եւ տաքությունս, երբ մրկից քար էին կտրել լարերը հոգուս։ Չանիծեցիր ներկայությունս, երբ ապերասան եւ անշնորհակալ էի, այլ ժպտացիր եւ գովերքեցիր չարածներս անգամ, ուժդ անչափելի, անհամեմատ, արմատացրիր խորքերում սրտիս։ Նույնն արեց Տերն ամենասիրտ, ինչքան նման ես Բարձրյալին, միթե Աստված ես այսքան անարատ ու երանելի։ Ախ, երանի, ամեն ծնող իր փայմայրությունը ճանաչի եւ նմանակի շնչիդ, ինչպես դու ես արարում մոր ամենախիտ կերպարով, անվրեպ ու հրաշալի, եւ անգամ զայրույթդ մայրական պահ է անմոռանալի, ինչքան պաշտպանության միտ ունի զայրույթդ պորտքուն, որ փառք Աստծուն, տեսանելի է մարմնական աչքերիս։ Արդ, մայր իմ սուրբ, հանուրից ջոկված, խոսքովդ դիմիր հորդ քեզ կից, հեռու ինձնից, որ ներվեմ ու քավվեմ մեղանչածս տկար, քանզի քեզնով է դարձս դեպի արթնություն, եւ դու ես միակ ուղղություն անմշակ ավազիս, մաքրությանը կարոտ, վեր գտնելու տունս, վեհն ամենից ու ամենակար։